Borne Ես համացանցից եմ իմացել, որ այսօր արտաքին գործերի նախարարության դիմաց ակցիա կա։ Ակցիայի կազմակերպողները նշել էին, որ այս ակցիան կազմակերպվել է ընդդեմ սփյուռքահայ գործիչների եւ անհատների Հայաստան մուտքի ապօրինի արգելքի, կամայական ապօրինի որևէ կերպ չպատճառաբանվող հասարակ վրեժխնդրությամբ ու քինախնդրությամբ պայմանավորված արգելքի, դրա համար նաեւ այստեղ եմ որպես Հայաստան Դաշնքի պատգամավոր, ոչ միայն զորացելու ակցիայի մասնակիցներին եւ հետեւելու, որ իրենց իրավունքները պաշտպանված լինեն, այլ նաև իմ որթովունք եւ որպես քաղաքացի եւ որպես անհատ եւ որպես Հայաստան Դաշնքի պատգամավոր արտահայտելու այս աննախադեպ ապօրինությանը, ասում են ընդհանրապես վրեժխնդրությամբ երկիր չես կառուցի, տեսնում ենք, որ այդ վրեժխնդրության ճանապարհն ենք գնել ու տեսնում ենք, որ ամեն ինչ անում են, որպեսզի, այսպես ասած, արգելված լինի իշխանությունների դեմ ողոքել, այսինքն իրենց կարճ խելքով փորձում են մարդկանց, ում համար առաջնային է հայրենիքը, ովքեր հաճախ կամավոր մեկնել են հայրենիքը պաշտպանելու անգամ կյանքի գնով, վախեցնել ինչ որ արգելքներով սահմանափակում եւ Հայաստանի ներսում, այսինքն օրինակ հետապնդման ենթարկելով եւ ազատությունից զրկելով, ես քուրքի գործիչներին այդպեսով սեպ խրելով Հայաստան սփյուռք հարաբերություններում, որը միշտ ընդհանրապես մեր պարագայում հատկապես այս պայմաններում այնքան անթույլատրելի շքեղություն է, որ այլ բացատրություն, քան թշնամական օրակարգի սպասարկումը, քան այն, որ իրենց այդ փակ հանդիպումների ժամանակ, այդ մի քանի ժամ տևողությամբ, այդ հեռախոսազրույցների ընթացքում, որ այսպիսի նախապայմաններ ունեմ ու իրենք բավարարում են հենց այս նախապայմանները, անհնար է գտնել ուղղակի որևէ առողջապահական կառույցներից պարտադրաբանումն է պահանջել, որովհետև Փափազյանի դեպքում կառավարությունը հանդես եկավ պարտադրաբանման աղմուկից եւ բացատրություններ երկար ժամանակ բացատրություն պահանջելուց հետո այստեղ էլ կարծեմ հիմա բացատրություն են պահանջելու, բայց բացատրությունը ինչի մասին էր, միակ հիշեցնեք, որևէ հոդաբաշ բացատրություն չեղավ, միայն այն էր, որ փաստորեն ման է Նիկոլ Փաշինյանին իրենք նույնականացրել են պետության հետ ու սրբություն են դասել, հա հիմա Նիկոլ Փաշինյանը հայազգի սուրբ կովն է ու իր դեմ ողոքել չի կարելի ու որևէ ակցիա իրականացնել չի կարելի, այդ որտեղից, երբանից ու որ օրենքով է այդպեսի կարգավորում գործում Հայաստան հանրապետությունում, որը իրեն հիշեցնեմ, հրճակել է ժողովրդավարության բաստիոն ու ասում էր, որ աննախադեպ ժողովրդավարական առաջընթաց կա։ Այսինքն այն բացատրությունը, որ իրենք տվել են, մենակ վկայում է, որ տարական քինախնդրության ու վրեժխնդրության հետ մենք գործում ենք։ Տիկին Մարտանյան, այո, ազգային ուժերի եւ հատկապես դաշնակցականների նկատմամբ օրվա իշխանությունների այս հետապնդումները եւ այլն եւ այլն, օրինակ նմանեցնում են 28 տարի առաջ Լևոն Տեր-Պետրոսյանի քայլերին, այո, եւ կազմում են ցուցակներ հատկապես դաշնակցականների մասով, ինչ կասեք, արդյոք զուգահեռնական եւ ինչու են նման, հա դեժևյու զգացողություն իսկապես կարող է առաջանալ, մենք միայն պիտի փաստը արձանագրենք, որ փաստորեն այժմ միայն երկու մարդ կա, ունի հայերի սրբությունը, դա Ալիևն է եւ դա Փաշինյանն է, հայերի սրբությունը այս երկու անձանց մոտ կա, բայց այստեղ շատ կարեւոր է հասկանալ, ինչու է հենց հիմա սա կատարվում ու ինչու են այն մարդկանց նկատմամբ կատարվում հետապնդումները, որոնց նկատմամբ կատարվում են, նայեք մեր քաղաքմարտարկյալների ցանկը ու տեսեք, որ ընտրված են այդ մարդիկ, առանձնացրած, ընտրված են եւ ազատությունից զրկվել են նպատակային։ Նաեւ մարդկանց ու մուտքը արգելված է Հայաստանում։ Ուրեմն մենք այստեղից էլ նաեւ կարողանում ենք հասկանալ, որ Հայաստանի ներկայ իշխանությունները չբավարարվելով այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթով գնում են նոր նոյեմբերի 9-ի հետևից, գնում են ճանապարհով մեզ նորից կանգնեցնել նոյեմբերի 9-ի իրականության արչեվ եւ արդեն եղածը եղած էր եւ կայացած փաստի արչեվ են գնում։ Եվ հիմա որպեսզի իրեն կարողանան այդ ծրագիրը հաջողացնել, այն պայմանավորվածությունները, որոնք իրենք այդ փակ վերելակային բանակցությունների ընթացքում ձեռք են բերում, այդ հեռախոսազրույցների ընթացքում իր տոներ են շնորհավորում, այդ պայմանավորվածությունները որպեսզի իրենք կարողանան իրականացնել, պետք է մարդկանց, ովքեր ունակ են դիմադրության, ովքեր ունակ են ոչ միայն անհատական իրենք դիմադրեն, այլ իրենց շուրջ համախմբել մի քանի մարդ եւս, ձևավորել այդ համազգային դիմադրությունը եւ արդյունքում վիժեցնել այդ նոր նոյեմբերի 9-ը, արդյունքում վիժեցնել Արցախի հայաթափում Հայաստանի ներկայացումը, իրենք պետք է մեկուսացվեն, իրենց մուտք Հայաստան պիտի արգելվի, որպեսզի այդ ճնամական ծրագիրը իրականացնի։ Հետևաբար այս ամենի դեմ, կատարվողի դեմ բողոքը դառնում է բողոք Հայաստանի թրքացման ծրագրի դեմ։ Սա է ամբողջ իմաստը, այսինքն մենք պիտի հասկանանք, որ ոչ միայն տարական վրեժխնդրություն, այո, իրենց համար ճշնամի են բոլոր նրանք, ովքեր հայրենիք ունեն, ասեն Թորոսյանի համար, ով պնդում է, որ մենք փաստորեն սխալ են կարևոր հաղթել են, բարձի որ ճշնամի է մեկը, ով պատրաստ է ինքը գնալ իր կյանքի գնով, իր նշանակություն չունի, զոհել իր կյանքը եւ փրկել հայրենիքը, ճշնամի է, չէ՞ մարդը, պետք է, չէ՞, պատկերացրեք, որ Արսեն Թորոսյանը մեր որոշում կայացնողներից է, ի՞նչ որոշում կկայացներ, կասեր, չէ՞, մեկուսացնել դրանց, բանտարկել,
Արսեն Թորոսյաններն են մեր երկրի իշխանությունը, հետևապես այս ամեն ինչ կատարվում է անձնական վերահսկողության եւ ճշնամական ծրագրերի վիժեցման դեմ է, վիժեցման նպատակով է մեր պարտականությունը դառնում է դրան չտրվելը, շարունակել պայքարը եւ այն բանանում որ այո, ճշնամական ծրագրերը անպայման վիժեցվում են։ Սիրելի այլ նատիկներ,